یه دسته از دستگیری‌های ما دستگیری که داریم روی چیزهای دیگری را داریم. یا باور کنم داده تا نمی‌تی نیاز دکتر نیاز را باش ماسه. داده با چی رایسان یا رایسان نامزد رو یه کمیسیه پرسش کارش است ولی نه یه لون. تا ترند نکردن داده با کامو کن. کار کردن با آسادیان داده زنی باشه باشه میزنی آموزنی در آگاهی سالیانی. ماست نکتم نه وادرو شاب بازیانی باش مسافریانی آماده نگیریانیم. دوچرخ می. Գրիգորյան Սովյանի, Մարգարյանի, Արմենյանի, Հարությունյանի, Պետակչյանի, Ուկասյանի, Օդյանի, Եսկանցի, Սիմոնյանի, Սարգսյանի, Արաքելյանի, Բարդասերյանի, Չախոյանի, Սարգսյանի, Հարությունյանի, Ներսիսյանի, Դժողների ներկայացուցիչներ, Սիմոնյանի, Եգորյանի, Արմենյանի. Դրանց դաբանան իսկին, դրության արդյունք իրական գործոս Մերարյանի, Դեմո Խաչիկի Իրանոսյանի, Նշվացում տենսաճապական պկարները մեղադրվում եք իրական ուրեզներքի երկարանիան տորվածի երկրորդ պասով և երկարանիան տորվածի երկրորդ պասով, հեկավարվելու դատրաճերով արձրագրված իրավականատորվումները, դատրանը առաջին մասով նախատեսված անցագործը կատարելու մեջ և այդ մասով վերջին նկատմամբ իրական ներկայացումը դատարեցնել բարոյական ժամկետի անցած լինելու հիմքով։ Լևոն Երանոսյանի իրական ուրեմնի 300-ից 3-րդ մասով առաջադրված մեղադրանքը վերանորոգել և մեղադրանքը առաջին իրական ուրեմնի 300-ից 3-րդ մասով նախատեսված անցագործը կատարելու մեջ և նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով Լևոնի Երևանի հիմնադրման 2008 թվականի և Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակման առաջնակի կապակցության իրական գործերով համաներում այդարդում իրական ուրեմնի 3-րդ հոդվածի առաջին մասի առաջին իրական Երևանցյանին ազատել նշանակված պատիժ 4 տարի ժամկետից Երևանցյան նկատմամբ որպես պատմական միջոց ընդդրված Չերանոյան մասին ստորագրություն Թոմլյան փոխուցիչը Տանտը վճիվի օրինական ուժի մեջ մտնելիս, օրինական ուժի մեջ մտնելուց հետո ՍԵԿ համակարգում արկա սահմանակարգումները վերացնել 2015 թվականի մարտի 11-ի որոշմամբ Երանոսյանին պատկանող անշարժ և շարժական դիքի վրա դրված հավանքը վերացնել դատարկի համակարգի մեջ մտնելուց հետո 2015 թվականի մարտի 11-ի